Շնորհակալ եմ, պարոն Միրզյան, նախ աչքներս լույս 2 տարի մեր հանձնաժողով չէիք եկել։ Բազմաթիվ կուտակված հարցեր կան, ես 4-ն եմ առանձնացրել, դրանցից իհարկե մեկն է վերաբերվում մեր բուն հանձնաժողովի աշխատանքներին, 2-ը ԱԳՆ-ին է վերաբերվում։ Նախ պարոն Միրզյան, որպես նախկին ճեմարանական, ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը այն արշավի նկատմամբ, որ սկսվել է Հայաստանյաց Սուրբ Առաքելական եկեղեցու նկատմամբ։ Պարոն Միրզյան, ես այսօր առավոտյան 2 ժամ լսում էի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում ձեր պատասխանները խաղաղության համաձայնագրի հետ կապված եւ մի հարցի պատասխան այդպես էլ եւ այս ընթացքում նաեւ չկարողացա ստանալ, որ եթե այդքան լավն էր այդ համաձայնագիրը եւ չկար որևէ նախապայման, որը չի բավարարվել մեր կողմից, ինչու տեղի չունեցավ ոչ թե նախաստորագրում, այլ ստորագրում։ Պարոն Միրզյան, իմ երրորդ հարցը վերաբերվում է այն սկանդալին, որի մեջ հայտնվել էր արտաքին գործերի նախարարությունը, մասնավորապես մի աշխատակցի հետ կապված, որը կասկածվում էր Ադրբեջանի օգտին լրտեսություն անելու, առանց խախտելու որևէ մեկի անմեղության կանխավարկածը։ Այդուհանդերձ ինձ հետաքրքիր է, թե ինչպես է աշխատում ի վերջո արտաքին գործերի նախարարությունը, աշխատողների համար ինչ-որ տրեյնինգներ անցկացվում են, չեն անցկացվում, ինչ աշխատանքներ եք դուք իրականացնում նման դեպքերից, նորից չխախտելով որևէ մեկի անմեղության կանխավարկածը, խուսափելու համար։ Եվ մի հարց էլի ԱԳՆ-ի հետ կապված, պարոն Միրզյան, Բորիս Ավագյանը, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, սպանված են գտնում Սանկտ Պետերբուրգի մեր հյուպատոսարանում։ Սրա մասին որևէ հստակ մեկնաբանություն, բացատրություն, արձագանք ըստ էության չեղավ եւ նաեւ մեր պատկան մարմինները, եթե չեմ սխալվում, 2 թե 3 օր հետո անդրադարձան տեղի ունեցածին։ Ինձ համար սա մի անհասկանալի իրավիճակ էր, որովհետեւ մարդը փաստորեն փախել էր դատարանից, փնտրելով ապաստարան Հայաստանի Հանրապետության հյուպատոսարանում։ Այդ շենքի պատերից ներս ինքը ապաստարան էր փորձում փնտրել եւ նաեւ պահանջ էր ձևակերպել, որ իրեն արտահանձնեն Հայաստանի Հանրապետություն։ Դա տեղի չունեցավ, փոխարենը մի քանի ժամ անց մարդուն գտան սանհանգույցում եւ մեր հանձնաժողովի մասով բուն։ Տեսեք, ԵԱՏՄ-ն դա միասնական մաքսային տարածք է։ Դա ապրանքների տեղաշարժի, վերահսկման միասնական ռեժիմ է։ Հիմա երբ որ Ադրբեջանից բեռը գալու է Հայաստանի Հանրապետություն, պետք է միաքսային վերահսկողության ենթարկվի ըստ էության։ Բայց մյուս կողմից հայտարարվում է, որ վերահսկողություն ըստ էության չի իրականացվելու, անխոչնդոտ է լինելու, գոնե մենք հիմա այդպես ենք հասկանում, նաև հետևելով Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին։ Սա արդյոք չի հակասում ԵԱՏՄ-ի հիմնական պայմանագրին, առհասարակ թրիփ ԵԱՏՄ, այստեղ կա հակասություն, թե չկա հակասություն։ Այս մասով մեր ԵԱՏՄ գործընկերների հետ զրույցներ, խոսակցություններ եղել են, չեն եղել եւ առհասարակ կարող եք ասել թրիփի մասով երբ է լինելու բացվածքը, որտեղից է սկսվելու, որտեղ է ավարտվելու կահավորումը, ոնց է լինելու, առհասարակ ինքը իրենց ինչ է ներկայացնելու, ինչ ռեժիմ է ներկայացնելու, այսքանը։ Համեցեք պարոն։ Դե Տիկին Խամանյան, կարող եմ միայն ինչ անել, լաչքալուսանք ինչ են անում, ընդունել, ողջունել, շնորհակալ եմ, բայց նաև իհարկե կարևոր է տեղեկացնել հանրությանը, որ որևէ կերպ մեր հանձնաժողովի շրջանակներում
չհանդիպելը չի խոչընդոտել, որպեսզի մենք կարողանանք ավելի հաճախ հանդիպել եւ քննարկել ձեզ հուսող բոլոր հարցերը, այդ թվում եւ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի շրջանակներում։ Անդրադառնամ ձեր բարձրացրած 5, եթե ճիշտ հասցրեցի հաշվել հարցերին, ձեր առաջին հարցը հնչում էր հետեւյալ կերպ. որպես նախկին ճեմարանական ինչպես եմ գնահատում եկեղեցու դեմ արշավը։ Տիկին Խամոյան, ես չհասկացա, այս պատմության մեջ ով էր նախկին ճեմարանականը։ Ես նախկին ճեմարանական չեմ, դուք էլ խիստ կասկածում որ նախկին ճեմարանական լինեք հայտնի հանգամանքների բերումով, հետեւաբար ձեր հարցի պնդման այս հատվածը չի համապատասխանում իրականությանը։ Երկրորդը դե հայտնի չի որ ճեմարանական միայն արական սեռի ներկայացուցիչներ են լինում։ Չէ, հայտնի հանգամանք է դա։ Ես ճեմարանական չեմ ձեր Պարոն Միրզոյան ասում է չի եղել ճեմարանական։ Հնացած են ձեր տեղեկությունները։ Հնացած չեն, ճիշտ չեն։ KGB-ի տեղեկությունները։ Շարունակելով Ցավոք սրտի Տիկին Խամոյան, ձեր հարցապնդման ոչ միայն այս հատվածն էր սխալ, այլև երկրորդ հատվածը եւս հայ առաքելական եկեղեցու դեմ պետության արշավ ուղակի չկա, հետեւաբար ես դա չեմ կարող մեկնաբանել։ Եթե դուք նկատի ունեք հայտնի մեղադրական բանով, մեղադրանքներով կամ կասկածով, նույնիսկ ճիշտ իրավական ձևակերպումները շատ լավ չգիտեմ, հոգեվորականների մի քանի հոգեվորականների ձերբակալությունը, կալանքը, չէ, կալանքա կիրառված, ապա այստեղ կարող եմ ասել, որ որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում օրենքից վեր չի, վերջո այդքան ասում ենք օրենքի առջև բոլորը հավասար են, բայց ինքներս չհավատանք դրան, միշտ ամեն անգամ երբ որ մեկ էլ կասեն, եթե ինչ որ գիտեք, երբեմն ամենազավեշտ տարիներն է մեղսագրվող արարքի մեղքի խոստովանությամբ նույնիսկ այդ մեղադրվող անձի կողմից, մեղադրվող անձի կողմից նույնիսկ խոստովանության պարագայում կասեն, եթե լինում է ձերբակալություն, կալանք, վճիռ որևէ, կասեն, ինչպես կարելի է, այսինքն չգիտեմ, հայտնի դիրիժորին, հայտնի նկարչին բան անել։ Մեր լուսամշակութային շատ լավ ողջ հարգանքով հանդերձ, եթե այդ արարքը կատարվել է, նայել ընդունում է եւ օրենսգիրքն նախատեսում է այդպիսի սանկցիա զուտ այն բանի բերումով որ այդ մարդը նկարիչ է կամ անվանի չգիտեմ բանաստեղծ է ուրեմն ինքը կարա չափազանցնում եմ խտացնում եմ գույները որպեսզի հանգարց չասոցացնե կոնկրետ մարդկանց հետ ուրեմն լավ նկարիչը կարա գողություն անի կարա մարդ սպանի օրենքի առջև բոլորը հավասար են այդ թվում եւ սխալ բան եմ ասում պարոն Նազարյան հա հետեւաբար կլինի դա ինձ ինչքանով հասցրել եմ հետևեմ շատ մանրամասն չգիտեմ օրինակ հեղաշրջման կոչի բանը քաղաքական հարկադրանքը բանի քաղաքական ակցիաներին մասնակցելու այդ մասին էլ կարծես թե ինչ որ բան եղավ հանրային անդրադարձ գերակա մեղմ ձևակերպումներ ասում որոշակի կազմակերպություն տվյալ դեպքում հայ առաքելական եկեղեցում ավելի գերակա հիերարխիայի մեջ գերակա դիրք ունեցողի կողմից հարկադրանք ավելի ցածր աստիճանի վրա կանգնած սպասավորներին ընտանիքի անդամների հետ մասնակցել քաղաքական ակցիաների եւ այլն որքան գիտեմ իմ իրավաբանական շատ մակերեսային գիտելիքները եթե ինձ թույլ են տալիս եթե ճիշտ են դրանք ինձ թույլ են տալիս ասել որ սրանք հարցեր են որոնց հետ պետությունը պետք է գործ ունենա չի կարող անտեսի հետեւաբար վերագրել այս հարցերը եկեղեցու դեմ արշավ դարձնել անվանել մի քիչ շատ մեծ բան է ինչ անունը ուրճացում է եւ չափազանցություն որը մեկը հերթական ներողություն եթե անկեղծ ենք խոսում ձեր քաղաքական ուժի կողմից փչած զանազան տարբեր փուչիկների պես առաջիկա մի օր կպայթի։ Հետևաբար առաջին հարց, ես ամբողջ ուզեմ ասել, որ ես ձեր առաջին հարցին չեմ կարող պատասխանել, որովհետև ձեր առաջին հարցը ճիշտ չի ձևակերպված, մեջ շրջապարունակող տեղեկությունները սխալ են։ Ինչու նախաստորագրում ոչ թե ստորագրում։ Եվ եթե այդքան լավներ, ինչու չենք ստորագրում։ Գիտեք, հանրահայտ բան է, նախ մեր նպատակը ի վերջո ստորագրմամբ կլինի, նախաստորագրմամբ կլինի, վերջում վավերացմամբ կլինի խաղաղության հաստատումն է։ Հիմա տեղ ունեցել մի միջոցառում, որի
շրջանակներում ձեռք բերված պայմանավորվածությունների, այդ թվում ստորագրված հռչակագրի, ինչպես նաև ձեր հիշատակած պայմանագրի նախաստորագրմամբ հաստատվել է խաղաղություն եւ ոչ միայն ստորագրություններով այդ նույն հանձնառությունը հաստատում արվել է անմիջապես այդ ստորագրման արարողակարգի արարողությունից հետո մամուլի ներկայացուցիչների շփման ընթացքում եւ մինչ այսօր տարբեր առիթներով արվում է բոլոր կողմերը, որոնք մասնակցել են այդ միջոցառմանը, վերահաստատում են իրենց վերահաստատում են, որ խաղաղություն է հաստատված եւ վերահաստատում են իրենց հանձնառությունը շարունակաբար պահել եւ զարգացնել այդ խաղաղությունը։ Հետևաբար, եթե ձեր ակնարկը այնա կամ կողմնակի հետևանքը ձեր ենթադրած ձեր ասացի այնա, որ քանի որ նախաստորագրում էր, հետևաբար դա ավելի պակաս արժեք ունի, ավելի պակաս կարևոր իրադարձություն է, ավելի պակաս իրադարձություն է, որի վրա կարելի է վստահորեն հենվել եւ առաջ գնալ, ապա դա մի քիչ այդպես չի։ Միևնույն ժամանակ չեմ ուզում հերքել, շղթել եւ չեմ էլ կարող, որ կա նաեւ այլ նրբերանգ ևս, որի մասին բոլորը քաջատեղյակ են ստորագրման համար Ադրբեջանը առաջ է քաշում մի պայման, որը մեզ համար այդ մատուցմամբ որպես Հայաստան-Ադրբեջան խաղաղության հետագա ինստիտուցիոնալացման, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման կամ բարիդրացիական հարաբերություններ հաստատելու պայման եւ օրակարգի մաս քննարկվելիք, պայմանավորվելիք չի հանդիսանում, այն է Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխության հարցը, մենք գիտեք նորություն չենք ընդունում սա եւ մենք մեր պատկերացումներ ունենք, չեմ ուզում նորից թվարկեմ, ինչևէ կարծում եմ ամեն ինչ այստեղ ասված է եւ էլի փաստը, որ նախաստորագրում է տեղի ունեցել, ոչ թե ստորագրում, ամենևին չի նսեմացնում կարևորությունը տեղի ունեցածի, որովհետև մեծ հաշվով նպատակը, որին ձգտում ենք, որը դրված էր հաստատել խաղաղություն, իրականացված է, եւ գիտեք նույնիսկ մեկնաբաններ կան, որոնք ասում են, որ հաշվի առնելով այդ, որ հաստատված է, հաշվի առնելով նաեւ նախագահ Թրամփի անմիջական մասնակցություն եւ հետաքրքրություն, հաշվի առնելով, որ ամբողջ աշխարհը ողջունեց խաղաղության հաստատումը այդ փաստով, հիմք է տալիս որոշ մեկնաբանների ասել, որ հետագա ստորագրումը նույնիսկ կարող է այդպես տեխնիկական գործընթաց թվա, հիմնական իրադարձությունը հենց այդ նախաստորագրումն էր եւ հռչակագրի ստորագրումն էր, որը տեղի ունեցավ։ Երրորդ հարցը լրտեսության հետ կապված, գիտեք, նաեւ ազգային ժողովում աշխատակիցներ եւ դուք падգամավորները ստորագրում եք բան, չէ, գաղտնիության պահպանման մասին իրավունք եք ստանում որոշակի աստիճանի գաղտնիության փաստաթղթերի հետ առնչվելու, կարդալու եւ այլ, եւ ստանձնում եք որոշակի պարտավորություններ։ Հիմա մոտավորապես նույն բանը տեղի է ունենում օրինակ դիվանագիտական ծառայության համակարգում, մարդուն բացատրում են իր նոր հնարավորությունները, իրավունքները եւ ըստ դրանցից բխող պարտավորությունները մարդը ստանձնում է, մարդը ստորագրում է, աշխատանքային պայմաններ առավելագույնս չեմ ուզում շատ էլ մանրամասներ ասել, ընդհանուր մինչեւ տեխնիկական, ընդհանուր մինչեւ սենյակային պայմանների մասին է, հա, խոսքը կազմակերպված են այնպես, որ առավելագույնս տեղեկատվության պահպանումը, գաղտնի տեղեկատվության պահպանումը եւ չնայած անկեղծ ասած ոչ միայն գաղտնի, նույնիսկ ասենք ԱԳՆ-ում շատ մեծ լրջությամբ են վերաբերվում տեղեկատվությանը, հատկապես գաղտնի տեղեկատվության պահպանումը առավելագույնս ապահովված լինի։ Անշուշտ սրանից անդին հիմա չարամիտ մտադրության դեպքում միշտ էլ ինչ որ մի բան ինչքան բոլոր միջոցներն է ձեռք առնես, հիմա սպանությունները արգելված են, չէ, եւ զարգալորեն դատապարտել են գողությունը, բայց տեղի ունենում են ցավոք սրտի եւ ոչ ոք երաշխավորված չի։ Սա իհարկե մեր համար նաեւ իհարկե չխախտելով անմեղության կանխարգելը, նաեւ մեր համար որոշակի առիթ եղավ եւս մեկ անգամ, այսինքն այդ համակարգերը վերանայելու, հավելյալ ապահովության միջոցներ ձեռք առնելու Սանկտ Պետերբուրգի այդ ողբերգական իրադարձության հետ կապված երկքաղաքացիություն ունեցող անձը մտել է ուրեմն այո քաղաքացիություն ունեցող անձը մտել է մեր գլխավոր հյուպատոսություն եւ խնդրել ապաստան նա հնարավորություն ունեցել մնալ հյուպատոսությունում, այսինքն
գիշերել այնտեղ եւ առավոտյան երբ որ գնացել է սանհանգույց, այսքանը ինչքան որ ինձ հայտնի է չլինելով իրավապահ համակարգի բան, հա, ներկայացուցիչ եւ չիմանալով հետագա ուրեմն նախաքննական մանրամասները առավոտյան ցանկությունը հայտնել գնալու սանհանգույց եւ երբ որ տարօրինակ է թվացել նրա այնտեղից դուրս չգալը, արդեն դուրս ծեծել, հարցնել եւ այլն արձագանքի բացակայություն, որից հետո կանչել արտակարգ իրավիճակներից եւ արդեն պարզվել որ մարդը առերևույթ ուրեմն ինքնասպանության նմանվող գործողության հետևանքով զրկված է կյանքից մեր մարմինը հայտնաբերել են, որից հետո արդեն ինչպես եւ հարկն է ներգրավվել են ՌԴ իրավապահները, քանի որ ասենք ուղղակի անմիտ է սпасել մինչեւ այստեղից կգնային մեր իրավապահները, որից հետո արդեն մեր իրավապահները որքանով տեղեկացված են, արդեն համատեղ ՌԴ իրավասու մարմինների հետ պետքա բոլոր պատշաճ գործողությունները իրականացնեն, մնացած հարցերին իսկապես այլ որևէ դետալի իրոք չեմ տիրապետում եւ ինձ իրավունք չեմ վերապահել փորձել իմանալ կան իրավասու մարմիններ, որոնք զբաղվում են դրանով, այսինքն մենք այնքանով ենք ներգրաված, որ դիվանագիտական ներկայացությունում է տեղի ունեցել այդ ամենը, երևի իմաստ ունի իրենց հարցնել, անխոչնդոտ վերահսկողություն, անխոչնդոտի մասին մենք բազմիցս առիթ ունեցանք խոսելու, հիմա ասում եք նորից երևի անհրաժեշտություն կա անդրադառնալ, այդ անխոչնդոտի մասին մենք միասին բազմաթիվ ուրեմն միջազգային պայմանագրեր ունենք ստորագրած, անխոչնդոտը որևէ կերպ չի սահմանափակում մեր ինքնիշխանությունը կամ իրավազորությունը այդ ենթակառուցվածքների նկատմամբ, թերևս շատ բան այստեղ չկա ասելու, բայց այն մյուս կտորով եմ ուզում անդրադառնալ ձեր ասածին, ԵԱՏՄ թրիփ եւ ինչա թրիփ ընդհանրապես ինչա արվում հիմա։ Հիմա նայեք, մեծ համատեքստը, էլի շատ կարևոր է սկսել ստեղից։ Ապա շրջափակվում են բոլոր ենթակառուցվածքները, պարզ արդեն բոլոր միանգամից կարող ֆիզիկապես տեղի չունենա կամ բոլոր աշխարհագրական հատվածներում, բայց ընդհանրապես ապա շրջափակվում են ենթակառուցվածքները Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, ապա շրջափակումը տեղի է ունենում հայտնի սկզբունքների շրջանակներում, տարածքային ամբողջականություն, սահմանների անձեռնմխելիություն, ինքնիշխանություն ենթակառուցվածքների նկատմամբ եւ մնացած բոլոր ատրիբուտները եւ իրավազորությունը երկրների այդ ենթակառուցվածքների նկատմամբ իհարկե նաեւ փոխադարձությունը։ Հիմա այդ իրավազորությունը շատ բան է ասում, էլի, այդ մի բառ է այդտեղ գրված, բայց իրանից կարելի է բխեցնել բազմաթիվ հանգամանքներ, բայց այս բան համաձայնեցրած է այնքանը, ինչքանը որ գրված է, ինչքան որ հայտնի է ձեզ։ Մնացածի շուրջ մենք դեռ պետք է այն կտորը, որ անցնելու է Հայաստանի հարավով եւ ի թիվս այլ գործառույթների, օրինակ, կապելու է Հայաստանը այլ երկրների հետ, օրինակ, կապելու է այլ երկրների հետ այդ մեր տարածքով, եւ իհարկե կապելու է այդ նույն կտորով Ադրբեջանը Նախիջևանի հետ, այդ կտորը մասով իրականացվելու է թրիփ նախագիծ թրիփ ուղին կյանքի կոչվելու, ինչա լինելու թրիփը, ասեցի, համաձայնեցվածային ինչ որ հայտնի անձես։ Հիմա մնացածի համար պետք է տեղի ունենան եւ տեղի են ունենում ՀՀ-ԱՄՆ բանակցություններ։ Ենթադրաբար ստեղծվելու է հայ-ամերիկյան որևէ ընկերություն, որը ունենալու է իրավունք իրականացնել կառուցապատում այդ հողակտորի վրա եւ հետո իրականացնել շահագործումը։ Այսքանը թերևս ուրիշ բան, այսինքն մնա տեխնիկական լուծումները իհարկե պետք է դեռ քննարկվեն, հստակեցվեն, բայց ինչպիսի լինեն այդ տեխնիկական լուծումները արդյունքում, դրանք լինելու են նշածս արդեն սկզբունքների շրջանակներում արտառոց որևէ բան ոչ պետքա սпасել, ոչ պետքա գուժել, ոչ պետքա, չգիտեմ, այլ որևէ իհարկե, այո, Հայաստանը, ԵԱՏՄ, այստեղ ճիշտ է դա դիտարկումը, Հայաստանը ԵԱՏՄ տարածք է, ճիշտ է։ Ադրբեջանը ոչ։ Նույնքներ Վրաստանը ոչ։ Հետո հետեւաբար, եթե որևէ բեռ, եթե որևէ շարժակազմ, չգիտեմ, վագոն, հա, հատում է Հայաստանի սահմանը Ադրբեջանից, Վրաստանից, Իրանից, ասենք օրինակ,
Դա հատում է ոչ միայն Հայաստանի սահմանը եւ մտնում է Հայաստանի տարածք, այլև ԵԱՏՄ սահմանը եւ մտնում է ԵԱՏՄ տարածք, ճիշտ է։ Հետեւաբար բոլոր այն պարտավորությունները, որը Հայաստանի Հանրապետությունը ունի ԵԱՏՄ անդամ լինելով, այսինքն բոլոր կարգավորումները, որը նման դեպքերի համար նախատեսված են, այդ կարգավորումները կիրառելի են։ Դրանց շրջանակներում դրանցից անդին ինչա հնարավոր անել անցումը հեշտացնելու, արագացնելու, պակաս ֆիզիկական կոնտակտի, չգիտեմ, բեռները սկաներով բան անելու, ստուգելու կամ չեմ իմանում, ուղևորների դեպքում կլինի կամ մեքենավարների դեպքում բիոմետրիկայով անձի հաստատում եւ այլն, ինչ հնարավոր անել դրանց շրջանակներում բարձրացումների համար իհարկե մենք պատրաստ ենք քննարկել եւ անել, որտեղ մենք էլ ենք այդ արագության եւ բանի մեջ շահագրգռված, ոնց որ թե բան բաց չթողեց դեպի։ Ի հավելում են պարոն Միրզյանի, այս ԵԱՏՄ-ի մասով նշեմ, որ նաև մեր Ռուսաստանի Դաշնության գործընկերները ամենաբարձր մակարդակով շատ դրական են դիտարկում այս ապաշրջափակման փուլը եւ ԵԱՏՄ անդամ լինելով, օրինակ մենք Իրանի հետ եւ բազմաթիվ այլ երկրների հետ ունենք ազատ առևտրի համաձայնագրեր, որոնցով որ կարգավորվում է։ Օրինակ Իրանի հետ Հայաստանը միակ ԵԱՏՄ անդամ երկրն է, որ ունի ցամաքային սահման եւ սա մեծագույն առավելություն է մեզ համար։ Ես կարծում եմ, այս Տրամպի ուղին եւս այո, մեզ հավելյալ շատ մեծ առավելություն է տալու նաեւ ԵԱՏՄ տարածաշրջանում մեր դիրքավորման եւ գործունեության համար։ Համեցեք արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն Միրզյան, սկսեմ վերջից։ Ինչի համար է ԱՄՆ-ն միջոցներ տրամադրում։ Կոնկրետ ինչի համար։ Բացվածքը երբ ենք ունենալու։ Երբ որ ասում է թրիփը որտեղից է սկսվելու, որտեղ է ավարտվելու, կահավորումը ոնց է լինելու։ Սրանք բազմաթիվ հարցեր են, որոնց անունը դուք դրել եք տեխնիկական հարցեր են, բայց ըստ էության սատանան սովորաբար միշտ մանրուքների մեջ է լինում։ Նորից եմ ասում։ Հայաստանի Հանրապետության տարածքը սահմանները, դրանք նաև մաքսային սահմաններ են։ Դուք մյուս կողմից ասում եք, որ Ադրբեջանը անխոչնդոտ պետքա ճանապարհ տրամադրվում իրան, ավելին Նիկոլ Փաշինյան ասում է մենք այնքան հեռուն պետքա գնանք, որ մարդ չլինի, մաքսավոր չլինի, կամերաներ լինեն, տեխնիկա լինի եւ այլն եւ այլն։ Հիմա սա ուզում եմ հասկանալ, որքանով է համադրելի այն բոլոր կանոնակարգերին եւ կարգավորումներին, որոնք մենք ունենք ԵԱՏՄ-ի շրջանակներում։ Այս բոլոր հարցերը ԵԱՏՄ գործընկերների հետ քննարկվել են թե չեն քննարկվել, որովհետև դեռևս այն ձեր նկարագրած տեխնիկական մասերը դեռևս նաև ձեզ համար հասկանալի չեն, այս սրա մասին է իմ խոսքը, որովհետև իմ տպավորությամբ ԵԱՏՄ-ի ճարտարապետությունը ըստ էության ամբողջությամբ խաթարվում է, մեղմ ասած խաթարվում է եւ ստեղծվում է համաձայնվեք, որ ստեղծվում է բոլորովին նոր իրավիճակ եւ նոր իրականություն։ Կարծում եմ չեք կարող սա հերքել։ Ինչպիսին է լինելու հետագա ընթացքը։ Գուցե օրինակ դուք առաջարկություն բերեք վաղը մյուս օրը, որ թրիփը կայացած է ԵԱՏՄ-ից օրինակ դուրս ենք մենք գալիս։ Պարոն Միրզյան, ես ճիշտ հասկացա, որ դուք ասում եք, որ նախ Բորիս Ավագյանի սպանության մասով սպանության կամ ինքնասպանության մասով ձեզ մոտ առնվազն որպես արտաքին գործերի նախարար այդ հանգամանքները կասկածներ ձեզ մոտ չեն հարուցել, որովհետև իրավիճակը մեղմ ասած խիստ տարօրինակ էր։ Օրինակ ինձ մոտ բազմաթիվ հարցադրումներ են առաջացել, սկսած այդ լուսանկարում, չգիտեմ, մարդու մարմնի դիրքից եւ այլն։ Բազմաթիվ հարցադրումներ են առաջացրել։ Նորից եմ ասում, ձեզ որպես արտաքին գործերի նախարար շատ ավելին հետաքրքիր չի, թե ինչա տեղ ունեցել հյուպատոսարանի շենքում։ Լրտեսների մասով ես հասկացա, որ շատ կարճ ըստեյության արձագանքեցիք, որ որևէ երաշխիք չի կարող լինել, որ ինչ որ մեկը կարող է զբաղվել լրտեսությամբ կամ չի զբաղվի։ Համաձայնագիրը ստորագրելու մասով Եվ շնորհակալություն, որ անկեղծ գտնվեցիք եւ ասեցիք, որ կա մի նախապայման ըստ էության, կա մի պայման Ադրբեջանի, որը մենք չենք կատարել եւ դրա համար էլ համաձայնագրի ստորագրում տեղից չի ունեցել, խոսքը սահմանադրության փոփոխության մասին է։ Դա պարզ հայտնի ճշմարտություն է։ Ես նկարագրեմ սցենարը։ Առաջիկա խորհրդարանական ընտրությունների ժամանակ, քարոզարշավի ժամանակ
գնալու եք, քաղաքացիներին ասելու եք, սիրելի հայրենակիցներ, ձայն տվեք մեզ, որ գանք սահմանադրությունը փոխենք, համաձայնագիրը ստորագրենք, դուք էլ գոհ ու երջանիկ կապրեք։ Ակնհայտ է, թե որ սցենարով եք դուք գնալու։ Բայց ես այստեղ ուրիշ հարց ունեմ ձեզ։ Ադրբեջանը իր սահմանադրության մեջ տարածքային պահանջներ ունի մեր նկատմամբ։ Օրինակ ինձ հետաքրքիր է այդ կուլիսային քննարկումների ժամանակ երբևէ այդ հարցը բարձրաձայնել եք, թե դուք ինչի չեք փոխում ձեր սահմանադրությունը եւ ամենաբարձր մակարդակով որպես նախապայման դա առաջ քաշել եք, թե չեք քաշել։ Եվ եկեղեցու մասով, պարոն Միրզոյան, ես անկեղծ եմ ասում, տեղեկատվությունը գոնե մամուլում այդպիսին է եղել եւ վստահ եմ շատերը կարծել են, որ դուք ջեմարանում եք սովորել եւ կիսատ եք թողել ուսումը։ Հիմա դուք ասում եք, որ ջեմարանում չեք սովորել, ինչևէ։ Երբ ես ասում եմ, որ իշխանությունները արշավ են սկսել եկեղեցու դեմ, ես նկատի ունեի նախ եւ առաջ երեկվա fake պատարակը թույլ տվեք ասել, որին մասնակցում էր Նիկոլ Փաշինյանը եւ ուրախ եմ, որ ձեզ այնտեղ չտեսա, որը իրականացնում էր կարգալույծ եղած հոգեվորականը։ Պարոն Միրզոյան, դուք մի կառավարության մի կաբինետի պաշտոնյա եք, որի ղեկավարը հայտարարում է, որ կառավարությունը ես եմ։ Եվ իրավական ու միջազգային հարցերով պատասխանատու մասնագետին, ով մասնագիտական կարծիք է տվել, որը շեղվել է Նիկոլ Փաշինյանի կարծիքից եւ տեսակետից եւ քիմքից, հեռացնում է նույն պահին աշխատանքից, րոպեների ընթացքում հեռացնում է աշխատանքից։ Հիմա մեր սահմանադրությամբ եկեղեցին անջատ է պետությունից։ Եթե եկեղեցին անջատ է պետությունից, պետությունը ինչա խառնվում եկեղեցու գործերին եւ ասում է, որ դու չպետք է այսինչ հոգեվորականին կարգալույծ անես կամ չանես։ Սրբազանների ձերբակալությունների մասով, կալանավորումների մասով, մասնավորապես Միքայել Սրբազանի մասով, պարոն Միրզոյան, Միքայել Սրբազանը մեղադրվում է միջին ծանրության հանցագործության համար, որով կա նախադեպային վճիռ եւ պատիժը գիտեք որն է եղել, ընդամենը տուգանքը, եթե չեմ սխալվում, 400,000 դրամ։ Իսկ Միքայել Սրբազանը դատապարտվել է 2 տարի ազատազրկման, ավելին մեր սիրելի դատախազությունը, ձեր սրտի դատախազությունը բողոքարկել է եւ պահանջում է 2 տարի 6 ամիս ազատազրկում։ Այս արշավի մասին է խոսվում, որը ակնհայտ է, ել չեմ խոսում այն անբարոյական իրավիճակը, որ եղավ 2 օր առաջ, այն նկարահանումներ, չգիտեմ, կեղծ թե իրական տեսանյութեր, որ սպրտվեցին համացանցով, իսկ նման բան միայն կարող անել միանշանակ իշխանությունը իր ուժային կառույցներով։ Շնորհակալ եմ։ Նախ շատ կներեք, պարոն Միրզոյան, Տիկին Խաման, ես ձեզ խնդրում եմ, որպեսզի դուք օրինակ հետևեիք, թե 3 լրագրողները ինչպես էին հարձակվում որոշ քաղաքացիների վրա, որոշ պաշտոնյաների վրա, ովքեր որ Հովանավանքում պատարակ էին մասնակցում։ Եվ չեմ ուզում շատ այս թեման խորացնենք, բայց հետո նոր գնահատական։ Օրինակ ես որ դուք նշում եք միայն իշխանությունը իր լծակներով կարող է այդպիսի բան անել, դա օրինակ ես դատապարտում եմ նման տեղեկատվության հրապարակումը եւ լսել եմ բազմաթիվ գործընկերների կարծիքներ, ովքեր եւս դատապարտում են, խնդրում եմ այդպիսի բաներ մի ասեք։ Եվ ընդհանրապես պարոն Միրզոյան, հուսամ նաեւ զգացիք, թե ինչքան շատ էր ընդդիմությունը կարոտել ձեր ներկայությունը մեր հանձնաժողովում, որովհետեւ արդեն մոտավորապես 1 ժամի կարգի 1 ժամից մի քիչ Տիկին Խամայանի եւ ձեր հարցոպատասխանն է ընթանում։ Շնորհակալություն։ Դե պարոն Հակոբյան, այդ կարոտը ընդհանուր առմամբ դրական բան է, բայց անկեղծ ասած այս խոսակցությունը իմ համար գնալով անհետաքրքիր է դառնում, որովհետեւ եթե կա գաղափարական առողջ տրամաբանական շղթա, փաստակներ, հակափաստակներ, բայց այնենց,
խոսակցության ամեն կողմը ենթադրում եմ ես առնվազն բավականություն եմ ստանում այդ դեբատից նաև ցավոք սրտի դա երևի կիրառելի նկարագրություն չի այս դեպքի համար որովհետև ակնհայտ խեղաթյուրումներ են կանում կամ բաներ ենք ասում որ տենց չի բայց ինձ թվում է բարձր ասելով եւ շշուտացելով կարանք համոզենք կողքիներին որ դա ճշմարտություն է բնավ այդպես չի հիմա եկեղեցու դեմ արշավ եք ասում եմ չկա եկեղեցու դեմ արշավ, ասում է կա, բայց լավա դուք չէիք գնացել։ Այ որ ես գնա, ես այդ ամեն ինչի շատ մանրամասն իմանա, երևի կարելի է ասել, որ այս կուսակցության բոլոր ներկայացուցիչներն են, այդ կարող է նշանը լինի, որ չգիտեմ, ինչ որ համակարգված արշավ։ Բայց նաև ուզում եմ ասել, որ բանը կհիշեք վարչապետը քանի անգամ հրապարակային ասեց, խնդրում եմ, սա քաղաքական հələ այն որ Արերևույթ օրենքի խախտում կա, այդ դեպքերը ընդհանրապես չեմ քննարկում, հեղաշրջման կոչ կլինի, վարչական լծակներով իրենց վարչական անդիմադիր հավաքներին մասնակցել կլինի, սա կասկածից դուրս է, որ պետությունը գործ ունի ու ունի իր համապատասխան մարմինը, այն մնացած մասը ինչ որ մեդիաներում քննարկվում, այդ թվում եւ մասնավոր կյանք եւ այլն, եւ ընդհանուր իրավիճակի բարեփոխում առաքելական եկեղեցում, քանի անգամ վարչապետը ասեց, խնդրում եմ, ասեց ինձ իր համախոհներին դիմելով, ասեց հանգարց չմիանաք այս հարցում ինձ, որովհետեւ սա ես ասում եմ ոչ թե որպես վարչապետ, ոչ թե որպես ԿՊ առաջնորդ ես ասում եմ որպես հավատացյալ եւ խնդրում թող գան մարդիկ ովքեր որ ամեն օր աղոթում են եւ այլ չափանիշներ հիմա ես հավանաբար բավարար չափով այդ կրիտերիաներին չեմ համապատասխանում եւ հետեւաբար չգիտեմ ստեղ ընդհանրապես գիտեք եկեղեցականների ես արդեն որպես տեսական դիտարկում անեմ հիմա եկեղեցականների վարքի այդ թվում եւ սեռական կյանքի հետ կապված ոչ առաջի օրն եմ եւ ոչ էլ մենակ մենք ենք որ այդ խոսակցությունը տեղի ունենում բազմաթիվ հասարակություն անցել են եւ անցնում են դրանց միջով մեծ սկանդալներ են եղել այդ թվում եւ մանկապղծության բանի դեպքերով ել չասած գաղափարական զանազան բարենորոգումների Տիկին Խաման հավատացնում եմ ձեզ այն պահից սկսած երբ որ Կոստանտին մեծ Հռոմի կայսրը հրավիրեց Նիկեայի տիեզերական ժողովը եւ փորձեց իրեն ուսմունք ինչ որ ձևով ստրուկտուրայի մեջ դնել ու բաժանել ասել էսա դոգման եւ հետո չգիտեմ դրանից հետո միջև Քաղկեդոն միջև մեծ սքիզմ երբ որ ուղղափառներն ու կաթոլիկները առանձնացան միջև բողոքական շարժում երբ որ գնացին ասին հիմա էլ այս մասը պիտի ռեֆորմացիան ենք տարբեր դրսևորումներով եկեղեցու շարունակական առողջացումը եղել է հավատավոր մարդկանց օրակարգում երևի էտենա ինչ որ Հայաստանում հիմա տեսնում ենք այնպես որ այս թեման համարենք առնվազն այս խոսակցության այսօրվա խոսակցության մասով սպառված անցնենք առաջ ասում եք հիմա վերջը ԱՄՆ ինչի համար է փող տալու ինչ է թրիփը նորից եմ ասում թրիփ ուղին դա մի ընկերություն է, որը կառուցապատելու է եւ շահագործելու է որոշակի ենթակառուցվածք։ Ենթակառուցվածք չէ, պարոն Սուքասյան, տարածաշրջանի նոր հնարավորությունները ամբողջ ապաշրջափակումով են բացվում։ Թրիփը շատ մի մասնավոր մաս է դրա։ Հայաստան, Միացյալ Նահանգներ միասին կհիմնեն ընկերություն, կհասկանան ոնց են դա կառուցապատում եւ շահագործում, հա։ Սրա համար են լինելու եւ ամերիկյան եւ մնացած մյուս ներդրումները թրիփում ասում եմ քննարկումները մեկնարկած են այ նայեք որ վերադառնում ենք առողջ քննարկումների եւ թեկուզ եւ բանավեճի դիր դա մենչ ավելի հեշտանում է եթե մերժողական կեցվածքից վերանում ենք ուզում ենք տեղեկատվություն ուղիղ ասում եմ մեկնարկել են այդ քննարկումները միևնույն ժամանակ ուղիղ ավելացնում եմ ելի եմ ասել նորից գտնեմ որևէ այլ բան առայժմ համաձայնեցված չկա եթե միտքը կանխավարկած ենա որ քչփորենք ինչ որ վատ բան գտնենք Հայաստանի համար իզուր են այդ ջանքերը չկա նոր են քննարկում եւ ինչ էլ որ լինի որևէ տեխնիկական լուծում որևէ անխոտ չնդոտ կլինի ինչ ամբողջ լինելու է արդեն համաձայնեցված եւ ստորագրված հետեւյալի շրջանակներում տարածքային ամբողջականություն, սահմանների անձեռնխելություն, ինքնիշխանություն, ազգային իրավազորություն, փոխադարձություն։ Մնացածը կապրենք, քննարկենք, կտեսնենք, կբերենք, կհանրայնացնենք, այնքան զանազան շահարկումներ ու այդ որ ասում են փուչիկներ, իզուր չի ասում, չէ,
վայ հասեք հեսա պայմանագրում գրածա 300,000 մարդ է գալու, վայ հասեք հեսա էսա գրած է, վերջ եկավ, հրապարակվեց, տեսանք որ ոչ մի այդպեսի բան չկա, հետո վայ հասեք դա գրած չի, բայց այն ամերիկյան MOU-ում է գրած այդ որ միջանցք են տվել։ Մի քանի օր անցավ այդ MOU-ն էլ հրապարակվեց այդ հուշագիրը փոխըմբռնման, ընդեղ էլ բարձվեց չկար։ Եվ այսպես շարունակ։ Հիմա լրիվ մանիպուլյացիաները եւ այդ փուչիկների պայթելը չնկարագրեմ, ուղղակի հենց հիմա միանգամից ձեզ ասում եմ, մի փնտրեք այդտեղ մի բան, որը չկա։ Որևէ բան համաձայնեցված չի, ինչ նորը քննարկվում է, ինչ էլ որ համաձայնեցվի կլինի արդեն ստորագրացի շրջանակներում։ Ինչի, ահա, հիմա որ ասում եք սա նոր բան է ԵԱՏՄ-ի համար, լավ չեմ հասկանում, ինչն է նոր բան, ինչի ԵԱՏՄ-ն մենակ իրար մեջ է, ներսում են առևտուր անում։ Այդ ԵԱՏՄ-ի տարածքը որևէ ուրիշ տեղից երրորդ երկրի վագոն չի։ Ախր այդ կտորը, այդ նույն կտորով, մի հատ էլ փորձենք դիքին խաղան, այդ նույն կտորով Հայաստանը բեռ ուղարկելու օրինակ Ղազախստան եւ բեռ ստանալու Ղազախստանից նույն, լրիվ նույն կտորով։ Այդ նույն կտորով Ղազախստանը բեռ ուղարկելու Ադրբեջանը Հայաստանով այդ կտորով անցավ, չէ՞։ Բաղի միսուր ասենք թե Թուրքիան իր սահմանն է բացվեց, Գյումրի կարծնել շահգործեց։ Գալու անցնի գնաց, չգիտեմ ուր, Լիսաբոն ասենք թե։ Այդ նույն կտորով Ադրբեջանը Նախիջևանի հետ է կապվելու։ Դրան զուգահեռ Նախիջևանի կտորով էլ մենք կարող ենք օրինակ երկաթուղային կապ ունենալ երաս Հայաստանի հարավ մեղրի։ Այդ նույն կտորը դուք եք այդ ուզելով է, չուզելով է միտումնորոշ դուք եք անդադ ասում, այս կտորը, որ հələ միջանցք եք ասում, ոնց որ մի քիչ թարգել եք, շուտվանց չեմ բանարը հետևել։ Իսկ Ադրբեջանն էլ չէր ասում, իրանք էին ասում։ Հիմա ոնց որ այս նեղ ենթակառուցվածքը տարբեր շերտեր կա։ Ադրբեջանը իր տեսանկյունից ասում է, այս կա ենթակառուցվածքը կապելու է Ադրբեջանն ու Նախիջևանը։ Սխալ չի ասում, նաև Ադրբեջանն ու Նախիջևանը իհարկե։ Ես ասում եմ, այդ ենթակառուցվածքը կապելու Հայաստանը եւ Ղազախստանը։ Բանն էլ կարող է ասի, չգիտեմ, Հունաստանն էլ կարող է ասի, այդ ենթակառուցվածքը կապելու Հունաստանն ու Ղազախստանը, էլի սխալ չի լինելու։ Տիկին Խամոյան, նայեք, մենք չենք, ուղղակի դա հնարավոր չի, մենք չենք կարող լինել ԵԱՏՄ անդամ եւ խախտել ԵԱՏՄ կարգավորումները, չէ՞։ Այսինքն ինչ էլ որ արվի, դա կամ պիտի դուրս գանք ԵԱՏՄ-ից, կամ եսի մի ինչ։ Մի ժամա դա չեք հարցնում։ Չեմ կարծում։ Ես էլ մի ժամա հետ եմ ասում, Տիկին Խամոյան։